մենք ուզում էինք քվեարկություն անեինք, քաղաքապետը հայտարարեց քվեարկություն, ընդդիմությունը պահանջեց 15 րոպե ընդմիջում, որը որ կանոնակարգով իրավունք ունի։ Եվ քանի որ հիմա 1-ից 2-ի հատվածի մեջ ենք, կանոնակարգի պաշտոնական ընդմիջումն է 1 ժամ։ Ասածն է ավելի կարևոր գերակա, թե կանոնակարգը, որովհետեւ Ավինյանը հայտարարեց 10 րոպե ուշացումով, հայտարարեց 15 րոպե ընդմիջում։ Չնայած որ դրանց ֆրակցիայի ղեկավարը իրավունք ունի քվեարկությունից առաջ ընդմիջում պահանջելու։ Ինքը դա պահանջեց, եւ քանի որ իր պահանջած ընդմիջումը համընկավ պաշտոնական ընդմիջման հետ, դրա համար ժամը 2-ին ենք վերադառնում։ Շատերն էլ չէին, այսպես ասած, հասկացել, որովհետև եկել էին։ Հիմա ես մեղավոր չեմ, որ չէին հասկացել։ Ես հասկացել էի։ Խնդիրներ ունեք Հանրապետություն խմբակցության հետ, Անի Խաչատրյանն ընդդիմադիրները։ Չէ, չէ, Անի Խաչատրյանը նեղացավ գնաց, չգիտեմ ինչ որ երևի նեղացել եք, որ իրեն չեք պաշտպանել, եւ հիմա դուք խնդիր ունեք ձայների բավարար քանակ ապահովելու, եւ ձեր քույր կոալիցիոն գործընկերները չկան, հիմա չեն գալիս, որ ձեզ քվեարկեն ձեր։ Նախ քույրը չգիտեմ ինչ կոնտեքստում ասացիք, դուք երևի կիմանաք, բայց այդպիսի հարց չկա։ Ավելին մենք ուզում ենք, որ այս հարցը ընդդիմության քվեարկությամբ անցնի։ Որովհետև նախագիծը լրացումը մյուս նիստին էլ կարող են առաջարկել անել, ոչ մի բան չի խանգարում, որ այս նիստին իրանք քվեարկեն, որովհետև մենք համայնքի բյուջեով ձեռք ենք բերել 12 փոշեկուլ մեքենա եւ այդ 12 մեքենաների համար վարորդների հաստիք ենք ավելացնում։ Հիմա եթե ընդդիմությունը դեմ է, որ քաղաքը 12 փոշեկուլ մեքենան շահագործի, ինչ ասեմ։ Պարոն Գալջյան, իսկ ինչ էիք քննարկում քիչ առաջ ներքևում Հանրապետություն խմբակցության հետ։ Հանրապետություն խմբակցությունն ասում է, որ չեն մասնակցելու։ Ո՞վ է ասում։ Ինձ են ասել։ Շատ լավ, կարող է այդ է իրանց դիրքորոշումը, թող այս անգամ ընդդիմության քվեարկությամբ ասի։ Տեսնենք իրենք համայնքի շահի մասին մտածում են, թե չեն։ Ձեր մեջ ինչի չեն մասնակցում։ Որպեսզի ընդդիմությունը քվեարկի։ Եվ տեսնենք ընդդիմության դիրքորոշումը համայնքի շահից բխող որոշման վերաբերյալ ինչպիսին է։ Դա կարծում եք հիմնավոր արդարացում է, բնականաբար մյուս դա ասեցի են ինչ որ կա։ Մյուս քվեարկությունների ժամանակ հաստատ չեք թողել, որ ընդդիմությունն էլ ձեզ միանա, չէ՞։ Միշտ որովհետև ձգտել եք, որ հանրապետությունը միանա, որ ընդդիմությունը միանա, քվեարկի, չքվեարկի, անցնի։ Չեն ձգտել, ես ասում եմ, որ այս պահին է դա, թող տեսնենք ընդդիմությունը ոնց կքվեարկի։ Ոչ, ոչ, բացարձակ։ Չի, պարոն Գալջյան, տեսնենք ընդդիմությունը կքվեարկի։ Իրան չգիտենք ով է ասել հիմա, բայց գիտենք, որ ես եմ ասում, ասում եմ չէ։ Լավ, նախոր երկու օր առաջ Երևանցու շահը ստորադասելով դուք ձեր անձնական ներքին խնդիրներն եք ուզում։ Ինչ, այսինքն այդ հարցը ոնց ծագեց ձեր մոտ։ Որովհետև ինչ։ Ասում եք չեն գալիս, տեսնենք ընդդիմությունը ոնց է քվեարկելու, ինչ է փոխվել։ Որովհետև ընդդիմությունն էլ է, չէ՞, համայնքի շահ, ավականու անդամը համայնքի շահ, չէ՞, պետք է սպասել։ Ինձ բառացի ասացին Գևորգ Ստեփանյան, ինձ բառացի քիչ առաջ ասաց, որ մենք կողմ ենք այս նոր փոշեկուլներին եւ նոր հաստիկներին, բայց որոշակի լրացումներ ենք ուզում անենք, մի բան էլ երևի ավելացնեն։ Մյուս նիստին թող նախագիծ բերեն, խնդրեմ։ Իսկական էլ մանկապարտը չի ամեն անգամ նույն չի, դա իհարկե, հա, թող հարցը բերել, քվեարկել ժամանակ ծախսել։ Այսինքն ինչ համայնքի հետ կապված որոշումը բայր ինչի համար ենք հավաքվել, ժամանակներս ինչի վրա պետք է ծախսել։ Համայնքի շահից եք խոսում, բայց ինչին հիմա ընդառաջ գնացեք, թող ընդդիմությունը լրացնի, ավելի ճոխացնի, ավելի լավացնի այդ նախագիծը։ Թող մյուս նիստով լրացնի, ով է խանգարում։ Ընդառաջ գնացեք։ Ընդառաջի բան չկա, այսինքն հիմա որ հիմա ի՞նչն է խանգարում, որ այս նախագիծը անցնի, մյուսին եթե ուզում են լրացնել, որ դուք ընդառաջ գնաք, այս հարցում կառուցողական։ Որովհետև մի ամիս այդ մեքենաները էլի չեն շահագործվի։ Բա գնել ենք, այսինքն մի ամիս ու շահագործվում։ Խնդրեմ, բայց դա իրանց ցանկությունն է։ Բայց հիմա դուք կներեք այս արտահայտության համար, պարոն Գալջյան, կամակորություն եք անում։ Ասում եք նայենք, տեսնենք ընդդիմությունը համայնքի շահի նկատմամբ իրեն ոնց կդրսևորի, բայց այդ նույն համայնքի շահը դուք ոտնատակ եք տալիս։ Ոնց, ասում եք հանրապետությունը թող չի մասնակցում, տեսնենք ընդդիմությունը ոնց կքվեարկի։ Եվ, բայց այսինքն հիմա ընդդիմությունն է, չէ՞, դեմ քվեարկելու, եթե դեմ քվեարկի։ Բայց դուք հիմա մասնակցել տրամաբանական է ոնց կքվեարկի, չէ՞, ով կողմ կքվեարկի։ Հանրապետությունը։ Մասնակցել կողմ կքվեարկի, Եվ Դե ես հիմա ձեր հարցին պատասխանեցի, հիմա կարող ենք նույն բանը երեք անգամ խոսենք, խնդիր չի։ Պարոն Գալջյան, մի քանի օր առաջ էլի Մայր Հայաստանը հայտարարեց, որ որ օրն է, երևի ուրբաթ օրն էր, կարծեմ, հանձնաժողովի նիստը, որ տրանսպորտի թանկացման մասով դրական եզրակացություն է եղել, որովհետև դուք բավարար քանակությամբ մարդիկ չեք ունեցել։ Որովհետև երկու հոգի այդ բան երկրում չեն գտնվել մեր խմբակցությունից, դրա համար այդ բան քանակությամբ իրանք շատ են եղել, տենց ա եղել արդյունքը։ Դե փաստը այն է, որ հիմա օրենսգիրքը ինքը չի նայում, չէ՞, տենց որ երկու հոգի երկրում են եղել, թե ինչ պատճառներով, նայում է, հա, օրենքը նայում է, որ շատ է։ Հիմա դուք առաջնորդվելու եք դրական եզրակացությամբ եւ գլխավոր նիստում եւս կողմ քվեարկեք։ Որովհետեւ նախորդ նիստում այս հարցը կար, մենք դուրս եկանք, որովհետեւ այդ օրակարգը սպառվել է այդ թեմայի վերաբերյալ, այսինքն դա էլ օրակարգ Մարդը ստորագրել ոնց է սպառվել։ 80,000 մարդ էլ էր ստորագրել, քննարկել ենք։ Դա Ինչ, նա դա 17,000-ի 80,000-ի տարբերությունը գիտեք ո՞րն է։ Շատ մեծ տարբերություն Նա կա։ ԿՀՀ-ով է գնացել ու մտել Ինչ ավագանու կապ ունի, օրակարգ։ մարդիկ մարդիկ են, ինչ Մարդիկ կապ ունի, Վանաձորցին չի կարող Երևանի Դե գնացեք ստորագրը հավաքողից հարցրեք ումից է հավաքել։ Բացառապես Երևանի Բացառապես Երևանի գրանցումը անձնագրով ու Շատ լավ, ես ասում 80,000 մարդու ստորագրություն մենք քննարկել ենք, մեր որ դիրքորոշումը արտահայտել ենք եւ կներեք, մենք չենք պատրաստվում մի քաղաքական ուժի բերած նախագիծ քննարկենք, որը որ ակնհայտ է համայնքի շահից չի բխում, որոնք որ կողմ են, ասենք Վարդան Ղուկասյանի քաղաքապետությանը, որը որ Հայաստանի պետականության դեմ հայտարարություններ է անում։ Գյումրի, Վանաձորը, հիմա ինչ անենք։ Չեք լսել, որ հայտարարել է, որ կողմ է։ Միութենական պետության, ինքն էլ ձեզ հակադարձում է, ասում է, բա որ Եվրամիություն եք գնում, ի՞նչն է խնդիրը։ Եվրամիությունը ինչ կապ ունի միութենական պետության հետ։ Եթե ինքը դրանց տարբերությունը Անկախությունը պահպանել է Եթե Հայաստանի։ Ինքը ասում է միութենական պետությունը ինչ որ խնդիր է առաջացնում օրինակ։ Կարելի է այդպես ձևակերպում տալ, բայց իրականությունը բոլորս էլ հասկանում ենք։ Լավ, Վարդան Ղուկասյան։ Լիլիան Արմի հետ, որ ձեզ հովանավորչության մեջ են մեղադրում։ Պարոն Մանուկյանի ասածը նկատի ունեք։ Ոչ, պարոն Մանուկյանը հետո մոտեցավ ինձ, իմ ձեռքը սեղմեց եւ ասաց, ես սխալվել էի, քանի որ կարծում էր, որ ես դեմ եմ քվեարկել նախագծի զեկուցվող լինելուն, այնինչ ես կողմ էի քվեարկել, որի մասին պարոն Մանուկյանը տեղեկացավ եւ ասաց ներողություն։ Իսկ այդ Հալաբյանի գետնանցման անմխիթար վիճակը տեսել եք, ամսի 24-ին հազարավոր մարդիկ են անցնելու այդտեղ 2 օրից ընդամենը։ Չեք մտածում այդ մասին։ Նկատի ունեք ապրիլի 24-ի հետ կապված, ճիշտ ասած, այս պահին վիզուալ չգիտեմ ինչ իրավիճակ է, վարչական շրջանի ղեկավարի հետ կխոսեմ։ Շատ անմխիթար իրավիճակ է, կներեք։ Շնորհակալ եմ, որ տեղեկացրեցիք, կարծում թաղապետը զբաղվում է, կխոսեմ իր հետ։ Հեռուստատեսությամբ, չգիտեմ, կայքերով, լրատվամիջոցները պարբերաբար ասում են, նաև ավագանու անդամ Մեսրոպ Մանուկյանն է նաև այդ մասին խոսել։ Դուք չեք հետևում ձեր ընդդիմադիր գործընկերներին, թե քաղաքի ինչ խնդիրներ են բարձրացնում։ Օրինակ դա խնդիր է, որովհետև Շատերին կա, որ չեն մենք հիմա տարբեր երկրներից մարդիկ են գալու ու այդ անցումով անցնելու են։ Այսինքն քաղաքի դեմքը դա է։ Տեսեք, դուք հիմա խնդիր եք ավելի վաղ դա հայտնաբերել եւ Այո։ Ես չհասնի, իրենք մեր լեզու չեն։ Ես մինչեւ իմ աչքով չտեսնեմ ինչ պատկեր է, ես չեմ կարող գնահատական տալ։ Դուք հիմա ցույց տվեք։ Ես գիտեմ, որ 1 տարի առաջ քաղաքապետարան նիստում քննարկվեց վերակառուցման, վերանորոգման ծրագիր, բայց մինչ Այնտեղ կրպակներ կա, որոնք հանել էին վերջերս։ Ինչ գործընկերս ցույց կտա իր ասած բարեկարգելու մասին, Վայ ջան, մի րոպե մենք էլ էլի հարցեր տանք, խոսենք։ Ինչն է խնդիրը, օրինակ, մրցույթ չեք կարողանում կազմակերպել, ինչ Հիմա կոնկրետ լոկալ հարց եք տալի, պետք է ճշտեմ պատասխանում։ Ես հիմա քաղաքապետարանի, ասենք, հազարավոր ծրագիր անեմ, բոլորին չեմ կարող այս պահին։ Այսինքն ձեզ չեն ուզում, որ մինչև այսօր այդ ահռելի խնդիրը չեք տեսել։ Եթե ձեր գնահատականը դա է, ես ինձ Գնահատական չի։ Սա է պատկերը, պարոն Գալջյան։ Շատ լավ, այսինքն կրպակները հանել են, անցնել հնարավոր է, բայց վիզուալ առումով խնդիր կա, ճիշտ եք ասում, պետք է լուծվի։ Բոլոր առումներով խնդիր կա։ Հա, ճիշտ եք ասում։ Մայթից մինչև աստիճաններ, գարշահոտություն։ Շատ լավ, շատ լավ, հա, պետք է լուծվի այդ խնդիրը։ Մաշտոցի պողոտայի գետնանցումն էլ կառուցեցիք, հետո տեսանք, որ պոկվում են, լավ չեն կառուցվել, չափանիշներին չեն համապատասխանում միլիոնավոր դրամներ։ Օրերս էլ այդ նույն բլոգերը Արտուշ Չախյանը ցույց տվեց Միասնիկյան պողոտան, որ նոր եք ասֆալտապատել, բայց արդեն փոսեր են առաջանում, ճաքել են ու այդպես։ Չեմ տեսել ձեր ասած տեղեկացումը։ Աշխատանքներ են, պարոն Գալջյան։ Տեսեք, այդ անորակ աշխատանքների մասին որ խոսում են, մեծամասնության դեպքերում իրականում գումարը դեռևս տրված չի լինում, այսինքն ընթացիկ անում են, կատարողական ակտը միգուցե ստորագրված չի, գումարը բաց թողած չի եւ շինարարին, այսպես ասած, պայմանագրի համաձայն պարտավորեցնում են, որպեսզի նորից շտկի այն թերությունները, որոնք, այսինքն հաճախ որ մենք տեսանում ենք, տեսնում ինչ որտեղ ինչ որ բան վատ է արված, այնպես չի, որ այդ գումարը արդեն իսկ տրված է։ Մեծամասնությունը այդպես է լինում։ Պարոն Գալջյան, մի վարորդների մտահոգող խնդրի մասին եմ ուզում բարձրաձայնել։ Մի քանի օր առաջ Երևանի քաղաքապետարանը որոշում կայացրեց, հայտարարեց, որ Պռոշյան, Դեմիրճյան խաչմերուկի կառավարական ամառանոցների այդ խաչմերուկի հատվածում փոփոխություն է կատարվել երթևեկության եւ վերևից իջնողները ձախ չեն կարող մտնել։ Հիմա կարող է սա առաջին հայացքից տրիվիալ հարց թվա, բայց այդտեղ ես էլ եմ անցնում ամեն օր այդ տարածքով, հաճախակի վթարներ են լինում եւ շատ վատ իրավիճակ է։ Հնարավոր չէ քաղաքապետարանը որոշում կայացնի, որպեսզի նախ ձախ արգելել են, էլի մտնում են միևնույն է, որպեսզի կառավարական ամառանոցների դիմաց լուսաφορը դառնա կարգավորվող, այլ ոչ թե կարմիր դառնա միայն այն ժամանակ, երբ որ Ալեն Սիմոնյանը, Վահագն Խաչատրյանը կամ Նիկոլ Փաշինյանն են անցնում։ Պետք է ուսումնասիրեմ հարցը, որպեսզի կարողանամ ճիշտ պատասխանել։ Այսօր ձեր փոխքաղաքապետին տեսա այդ տարածքով անցել, անցնում էր օրինակ։ Ես այդտեղով շատ հազվադեպ եմ անցնում այդ հատվածով։ Ես այդ հատվածով քիչ եմ անցնում։ Տպավորություն է, գործընկերներս էլ տարբեր խնդիրների մասին նշեցին։ Տպավորություն է, որ դուք այս քաղաքում չեք ապրում, միայն մենք լրագրողներս եւ ընդդիմադիրներն են ապրում քաղաքում։ Ուղղակի ի տարբերություն ընդդիմադիրների եւ լրագրողների, ես այլ կարգավիճակ ունեմ եւ այլ խողովակներով եմ այդ հարցը բարձրաձայնում։ Ես ամեն օր տեսնում եմ տասնյակ խնդիրներ, որոնք ուղարկում եմ համապատասխան միջոցները, համապատասխան մարդկանց։ Հիմա դուք 1000 խնդրից մի հատը ասում եք, կարող ես այդ մի հատը չգիտեմ, այն 500 հատը գիտեմ։ Այսինքն այն որ հիմա խնդիր եք ասում, չեմ, չգիտեմ, պետք է ճշտեմ պատասխանը։ Մաշտոցի գետնանցումը, գործընկերոջս նշած այդ համալիրի գետնանցումը, չգիտեմ, Պռոշյան փողոցը, դրանք բանի ինչ որ ծակուցուկեր չեն, էլի, չգիտեմ, 9-րդ մասիվի ինչ որ փողոց չի, որ դուք կենտրոնում եք ապրում, հա, օրինակ, կամ չգիտեմ։ Ես Մալաթիա Սեբաստիան համար։ Շատ լավ։ Այդպիսի փողոցներ չեն, էլի, որ մարդիկ չտեսնեն։ Կենտրոնի ամեն օրվա կոպիտ ասած ոտքի տակի փողոց են, դուք չեք տեսնում։ Ձեր ասած խնդիրներից մի մասի վերաբերյալ ես տեղեկություն ունեի, ասեմ, փակ շուկայի հետ կապված պատասխանեցի, բայց հիմա օրինակ ասում ենք Պռոշյանում ձախ չի թույլատրվում։ Պետք է ճշտեմ, հիմա ես տրանսպորտի վարչության պետը, եթե ես լինեի տրանսպորտի վարչության պետը, այդ հարցին պետք է պատասխանեի, բայց կարծում եմ պետք է ճշտեմ նոր պատասխանեմ։ Պարոն Գալջյան, քանի որ տրանսպորտից խոսք գնաց, արդեն տևական որերորդ անգամն է, Պռոշյանի ու Քասախի բնակիչներն են ճանապարհ փակում, քանի որ Երևան ավտոբուս Բ-ի հաշվեկշռում է, հա, երկու ավտոբուսներ 25 եւ 59 համարի, պահանջում են, որ այդ մի քանի 100 մետր ավել առաջանա եւ մտնի իրենց բնակավայր, քանի որ բացի որ խնդիրները առաջացնում ֆինանսական մասով, նաև նոր տենդեր շահած տրանսպորտային միջոցը, որը նոր համարը 100 դրամով ավելի թանկ է, 150-ի փոխարեն 250։ Բացի այդ ճանապարհը, որտեղով հենց մայրուղին է, երեխաները ասում են այդտեղով ոնց գնալ, հնարավոր է քննարկի եւ այդ խնդիրի վերջո պատասխանեմ եւ գնամ նիստի, որտեղ սկսում ենք արդեն։ Տեսեք, կա ինչ որ կանոններ։ Հիմա Երևանի հանրային տրանսպորտը գործում է Երևանում, որը ունի հստակ սահմաններ։ Հիմա կարող է բնակիչների կողմից խնդրանք լինի մի քիչ ավել գնա, շատ լավ, բայց կարող է այդ մի քիչ ավելից հետո էլի այն մյուս բնակիչները խնդրեն, ասեն դե մի քիչ էլ եկեք ու տենց գնանք։ Հիմա խնդիրը քննարկվում է, գիտեմ, տարածքային կառավարման նախարարությունը լուծումներ է խնդրում, իրենց տիրույթում է ավելի շատ, քննարկումների մեջ ենք, կհասկանանք ինչ լուծում ենք տալիս։ Եվ մի կարճ հարց էլ, Հաղթանակ թաղամասի բնակիչների հետ կապված որևէ հանդիպում այս ընթացքում եղավ իրենց խնդրի հետ։ Պարոն Փամբուխչյանն է համակարգում, հետո գիտեմ, որ ՏԿ-ում հանդիպում ա եղել, այսինքն կոնտակտի են այն պաշտոնյաները, որոնք որ ամենօրյա ռեժիմով այդ հարցով պետք է զբաղվեն։ Իսկ Միկոյանի շենքի բնակիչների հարցը ինչ լուծում ստացավ։ Ճիշտ է, քաղաքապետի հետ հանդիպել էին, բայց որպես այդպիսին տեղեկատվություն չունենք։ Դե այն հողամասի շուրջ, որը որ ռիսկ էին տեսնում, որ կարող է կառուցապատում լինի, քաղաքապետը հայտարարեց, որ բացառվում է եւ դա նաեւ գլխավոր հատակագծով է բացառված։ Պարոն Գալջյան, մի բան էլ, Հրազդանի կիրճում երևի արդեն մի ամիս է, ես հաճախակի արձանագրում եմ դա։ 2-3 լյուկ կա, բան, դիտահոր կա, որոնց մեջ ծառ է բուսնել, անվադող է հայտնվել, այդ նոր տեխնոլոգիաներով է երևի որոշել փփակել այդ փոսերը։ Պարտադիր պետք է ձեզանից ինչ-որ մեկը ընկնի, այդ փոսը մեքենան ջարդի, նոր գլխի ընկնեք, որ այդ փոսերը կարելի է քաղաքի ձևով։ Ինչ ես ուզում պատասխանել։ Առաջարկում եմ, որ 21-րդ դարում ենք, էլի մայրաքաղաք Երևանի կարող ոչ կենտրոնական, բայց ոչ պակաս 21-րդ դարին համապատասխան այնքան բաներ ենք փոխել մենք։